80% դա ջրամատակարման, խմելու ջրամատակարման համակարգում պաշտոնապես ֆիքսված թիվն է, որը որ այո, մի քիչ այսպես այնքան էլ հավանական թիվ չէ, եւ պետք է բոլոր մեր այսպես ուղղվի այդ թիվը կրճատելուն, թե ներդրումների առումով, թե ապօրինի օգտագործված ջրերը վերհանելու առումով, սա խմելու մասին է, 80-ը երբ խոսում են, 80-ը դա խմելու։ Ոռոգման համակարգում եւս տարբեր թվեր են շրջանառվում, 46%, 56%, տեղ-տեղ կարող եք լսել 70%, դա եւս գիտեք ճշտելու խնդիր ունի, եւ բացի դա նաեւ պետք է ասենք եւ գիտակցենք այն հարցը, որ տարբեր համակարգերում, ասենք մայր ջրանցքներ, երկրորդ կարգի ջրանցքներ, հողային հուներ, կորուստները տարբեր են, տարբեր են կորուստները, կամ տեխնիկական ինչպիսի վիճակում է գտնվում համակարգը, այդտեղ կորուստը տարբեր է։ Այս հարցը բարձրացված է, մենք պետք է նաև ունենանք հստակ ջրաչափական համակարգ, որպիսի ջրաչափության միջոցով, հսկողության, նաև տարբեր մակարդակներում կարող ենք հաշվարկել կորուստը։ Կորուստի հարցը շատ խնդրահարույց է, այսօր մեկ թիվ ասելը ես կարծում եմ այդքան ճիշտ չի։